ներկայացեք, ընդրում եմ։ Բարև ձեզ, ես Հարի Փիերսոնն եմ, Ամերիկայից եմ, իմ նահանգը Քոլորադո, եկել եմ Հայաստան մի տարի առաջ ու հիմա աշխատում եմ Սպիտակում, Սպիտակբացի երիտասարդական կենտրոնում։ Սովորել եմ հայերեն մի տարով ու մեկ-մեկը բարելավում եմ, դեռ կես-կես եմ խոսում, բայց շատ ուրախ եմ, որ լինել ստեղ Հայաստանում։ Ով սովորեցրեց ես հայերեն, թե դուք ինքներդ։ Հա, ես սովորել եմ իմ կազմակերպությունը, տվել են ինձ մի հատ ուսուցիչ առաջին 3 ամիս, դրանից հետո սեփական մի քանի ամիս ու դրանից հետո հիմա ուսուցիչ հետ աշխատում մի անգամ ամեն ամիս։ Նաև շփումներով, հա, դուք բնակիչների հետ շփվեցիք, թե։ Հա, անպայման, սպիտակում մարդկանց չեն խոսում հայերեն, մարդիկը լավ չեն խոսում անգլերեն, անգլերեն կներես, հայերեն լավ են խոսում, բայց ստիպած եմ, որ միշտ պարապեմ իմ հայերենը։ Ահա, և հիմա նաև անգլերնը չէ սովորեցնում դուք։ Հա, մի քիչ, մեր կազմակերպությունը ուզում են, որ մեզ անել մի քանի դասը անգլերենով կամ հայերենով, բայց իմ կենտրոնում արդեն ուսուցիչ ունենք, որ անգլերեն են սովորացնում, ուրեմն ես փորձում եմ օգնել այդ ուսուցիչը ու որ շփվելով խոսենք ու բարապենք անգլերեն։ Ձեզ համար հեշտ է հայերենը։ Չէ, ուրիշ լեզու արդեն սովորել եմ, ուրեմն ավելի հեշտ է կամ իմ առաջին լեզու սովորել, բայց դեռ հեշտ լեզու չի, ամեն լեզուը դժվար է իմ կարծիքով։ Ահա, ինչպես եք զգում Հայաստանում, ինչպես եք զգում Սպիտակում։ Լավ եմ զգում Հայաստանում, շատ լավ եմ մարդիկ, շատ լավ եմ մշակույթը, շատ եմ սիրում ամեն ինչ Հայաստանում, մի քիչ անհարմար է, որ մի քանի բան մշակույթային տարբերություններով, բայց անտանորը լավն է, անտանորը լավն եմ զգում, Սպիտակումը հանգիստ քաղաքը, շատ լավ տեղ, իմ համար շատ լավն է, համար Այ հայկական խոհանոցը սիրում եք։ Հա, ինչ եք սիրում խոհանոցից։ Գիտեմ, որ նիհար եմ, բայց շատ ուտելիքը շատ եմ սիրում, շատ եմ ուտում, մերկերը շատ թարմն են, դոլմա եմ սիրած, շատ լավն է։ Եթե չեմ սխալվում, ձեր ծնողներին եւս հրավիրել էիք Հայաստան, չէ՞։ Հա, մի անգամ նոր տարին են եկել։ Ահա, հավանեցին։ Հա, շատ են հավանել։ Կարծում եմ հավանել են, որովհետև ես արդեն ընտանիքները գիտեմ, հյուրընկալող ընտանիքների հետ հանդիպել, դրանից, դրա համար շատ լավն են, երբ եկել են Հայաստան, եթե ուղղակի գաս ու հյուրանոցում ես մնում, չես տեսնում, անտեսնում ես, շատ է մշակույթը, ընտանիքը հետ շատ կարևոր բան է Հայաստանում ու իմ կարծիքով ավելի լավ ճանապարհորդել, երբ կարող ես իմանալ մարդիկը ու գնալ ուրիշ տեղ մշակույթին։ Ուր հասցրեցիք տանել ձեր ընտանիքի անդամներին, որտեղ շրջագայեցիք Հայաստանում։ Մենք եկել ենք Երևան, Գյումրի, Սպիտակ, Ծաղկաձոր, ծույցտվել եմ ամեն ինչ ես շատ եմ սիրում Հայաստան։ Ինչ կան եք մնալու Հայաստանում։ Մնացել են 10 օր։ Ես մնացել եմ արդեն։ Այսքան 10 օրից վերադառնում եք Ամերիկա։ Ես կամ ընտանիքս։ Չէ, դուք։ Դու, ես չէ, ես մնում եմ մի տարի ել։ Մտածեցի, որ ընտանիքս մասին ես խոսում, բայց չէ, ես մի տարի եմ մնացել ու մի տարի ել կմնամ։ Իսկ հնարավոր է միշտ մնաք Հայաստանում։ Կարևոր է շատ, ես ուզում եմ հետ գալ, երբ իմ ծառայությունը վերջացնում է, շատ եմ ուզում հետ գալ, նայել իմ ընկերներ, իմ ընտանիքը էլ, իմ երկրորդ ընտանիքը ստեղ Հայաստանում։ Արդեն մոտ ընկերներ ունեք հայերի մեջ։ Հա, իմ շատ մոտ ընկերը ինքը 18 տարեկան է ու վաղը գնալու է բանակ, ուրեմն մի քիչ տխուր եմ այսօր, բայց երբ հետ գնամ Սպիտակ, կնայենք, կնշենք իրար հետ, որ մեր վերջին օրը տեսնում ենք իրար, բարի հիշողություններ կունենանք։ Ամերիկայում ինչով էիք զբաղվում։ Ես ծրագրավորող եմ։ Ինչ ձեր մասին էլի պատմեք։ Հա, իմ համալսարանում սովորել եմ մաթեմատիկոս, շատ բարդ էր, շատ դժվար էր, որ սովորեմ, բայց դրա համալսարանից հետո, երբ ավարտել եմ, COVID-ի ժամանակ էր, ուրեմն դժվար է, որ գտնեմ լավ աշխատանքը ու սնոուբորդինգ մարզվող էի,
snowboarding եմ քաշել, սովորածել եմ ոչ քաշել snowboarder, բայց ուզում էի գնա լինել դառնալ ինչ կասեմ, շատ եմ ուզում անել աշխատանքի ժամանակվա, բայց երբ տանեի ուսուցիչ էի, նման, snowboardի ուսուցիչը։ Այ Հայաստանի մասին ոնց իմացաք, երբևէ չէիք եղել։ Ես, yeah, երբեքը չեմ եղել առաջ, իմ սարայություն առաջ, շատ եմ սովորել, իմ առաջին օրը ես անկնկալ ներս չունեի, ես չգիտեի ինչ կլինի, ինչ կդառնա, ինչ աշխատանք կլինի, արդեն լսեցի երկրաշարժի մասին ու պատերազմ Ադրբայջանի հետ, ու անպայմանը genocide, կներս չգիտեմ այդ բառը, ցեղասպանություն, դժվար էր ավիճակ էր, բայց մարդիկը շատ հյուրասիրել են ինձ ու նայել եմ, որ երևի կտարյալ իր ավիճակը չի, բայց դեր մարդիկը ապրում են, լավ են ապրում, ծիծախում են ու կեպ են անում ու դեր շատ ուրախ են մարդիկը։ Որ գնաք Ամերիկա, ինչ եք պատմելու Հայաստանի մասին։ Ինչ եմ պատմելու, չգիտեմ, կա ասեմ մեր իրավիճակը մասին, մեր լավ բաները ու վատ բաների մասին, բայց կարծում եմ, որ ճիշտ լինի, որ ճիշտ իրավիճակ ասեմ, պետի ասեմ մեր ժպտալների մասին, մեր պատմությունների մասին, ոնց եմ անցկացրել իմ ժամանակ այստեղ։ Դուք նաև գրել կարդալ եք սովորել հայերեն։ Հա, իմ առաջին բանը սովորելը աբուբեն էր։ Հա, սովորել եմ, հա, գիտեմ տարերը, բարերը, հա։ Շատ հետաքրքիր է, իսկ այն նահանգում, որտեղ դուք ապրում էիք Ամերիկայում, հայեր չկային, չէ։ Կա, բայց քիչ, մեծը մասը ապրում են Կալիֆոռնիայում, ես Կոլորադոից եմ, բայց կա, իմ, ես չգիտեի, մինչև եկել եմ, իմ ընկերը դպրոցից, երբ 12-13 տարեկան էի, ինքը քեզ հայ էր, ու չգիտեի, բայց գիտեմ, որ հիմա հայերը կա Կոլորադոյում։ Կարող եք գնաք հայերենի դասեր տաք։ Իր տատիկը դեռ խոսում է հայերեն, բայց ուրիշ մարդիկ այն ընտանիքում չեն խոսում, հետևին երևի ես կսովորացրեմ։ Հիմա որ դուք հայերեն եք խոսում, մտածում եմ, որ հայ եք։ Հա, մեծը մասը մտածում են ես ռուս եմ, ռուսկի եմ, բայց չէ, կես ռուսկի, կես հայ, կես ամերիկացի, կես անգլիացի, մարդիկը մտածում են ինչ են մտածում, ես իմ համար մեկ է։ Հարևանություն անում եք Սպիտակում։ Հա, հարևանություն, հարևանություն անեմ, հա, շատ լավն է, մարդիկը գալիս են ին տունը, ես հյուրասիրում եմ կես հայկական, կես ամերիկական ուտելիքը, հա։ Ամենատպավորիչ բանը Հայաստանում ձեզ համար որն է։ Այս դժվար հարց է էլի։ Մի բան, որ ամենաշատն եք սիրել։ Հա, ոնց որոշեմ, հասկանում եմ հարցը, բայց չգիտեմ, կարող եմ որոշել կամ ոչ, իմ համար ամենակարևոր բանը, ամենահատուկ բանը Հայաստանի մասին ընկերները, մշակույթը, մարդիկ էլի, ով եմ զբաղվում, ում հետ եմ խոսում, ում հետ եմ շփվում, ամենակարևորը բան այդ մեկը, հիշողությունները սարքել այստեղ։ Իսկ թանգարաններ արդեն հասցրել եք լինել, մշակութային օջախներ։ Մի քանի հատ, հա, Երևանում ընդհանրապես, բայց էլ մի հատ պատմական գրադրանջի թանգարան Գյումրիում գնացել, ձեր լեզվի թանգարան Երևանում եմ գնացել, ջենոսայդի թանգարան եմ գնացել, մի քանի հատ եմ գնացել։ Ինչ գիրք եք կարդում հայերենով։ Դեռ ոչ մեկը, հիմա կարդում եմ Չարլի և շոկոլատական գործարան, բայց իմ ուծիչ հետ եմ կարդում, ես ազատ ժամանակվա չեմ կարդում հայերեն, ես կարդում եմ անգլերենով, միշտ եմ շպվում մարդիկ հետ, թե չի հայերենը դեր։
Որ ասացիք մի լեզու եք սովորում, որն ավելի հեշտ է, քան հայերենը, ինչ լեզու է? Ես սովորել եմ իսպաներեն, բայց երկուսն էլ շատ դժվար է, բայց իսպաներենից գիտեմ, որ ոնց եմ սովորում, ոնց ավելի հարմարվել, որ ծրագիրները պետք է օգտագործեմ, որ ավելի առաջ սովորեմ. Շատ լավ, շատ շնորհակալ եմ.